դարեր շարունակ մեր եկեղեցին ինչ որտեղ փոխարինել է մեր պետականության, հատկապես 14-ից 23-րդ դարերում, երբ հայը գոյատևել է ապավինած իր մի քանի արժեքներին, դա իր հավատիտունն է, դա ազգային մշակույթն է, դա ազգային դպրոցն է։ Արդեն մենք փարքասը ունենք մեր պետականությունը եւ եկեղեցուց այդ գործառույթը ինքնաբերաբար դուրս է գալիս եւ այսօր շատ կարեւորվում է իմ կարծիքով եկեղեցու դերը իբրև ազգային միասնականության քարոզիչ, իբրև այս ջլատված հասարակության, այս բազմաթիվ հոգսերի մեջ տապակվող ժողովրդի հավատի լույսով միասնականության բերելու առաքելությունը։ Ես կարծում եմ, որ նաև այս հարցում կարևոր է մեր փաստորեն եկեղեցին երկու թևի է բաժանված և այդ միասնականությունը լինի նաև բուն եկեղեցու ներսում, այսօր մայրաթորն է, այսօր Փեշմիածինը, այսօր Անտիգյասն է, եւ այս երկու թևերի միասնականությունը նույնպես պիտի բերի այն ընդհանուր գերխնդրին, որպեսզի մենք չտարբաժանվենք նաև այս բնագավառում, որովհետեւ հենց այդ միասնականության արտացոլումն էլ պիտի լինի մեր ժողովրդի այսօրվա տարանջատվածության բալասանը։ Եկեղեցու այսօրվա շատ կարևոր խնդիրն եմ համարում աղանդների դեմ պայքարը։ Սա նույնիսկ մտածում եմ, որ ինչ որտեղ շատ կարևորական է Էջմիածինը այսօր վերաբերում, կարծես թե հավատալով ժողովրդի ինքնաբուժման, ինքնապաքինման հրաշքին, բայց մենք տեսնում ենք, որ այս աղանդավորությունը, որը ավելի սոցիալական, ես համարում եմ սոցիալական արմատներ ունի, այդ ճգնաժամի հետևանքն է, սա այս անցումային շրջան մի քիչ շատ ավելի տևական է դառնում եւ մեր ժողովուրդը կորուստներ է ունենում։ Դրա համար իհարկե ես չէ, որ պիտի դեղատոմս առաջարկեմ, բայց իբրև մտավորական կարծում եմ, որ մենք պիտի ավելի մեծ քարոշ ունենանք, մենք պիտի չխուսափենք մեր առաքելական հավատը բազմազան ձևերով, եւ հերոստատեսությունը, որ վիթխարի լսարանը, եւ մամուլը, եւ այցելությունները մեր հոգեոր հովիվների, եւ պիտի մեր թեմերը հատկապես մարզերում հեռավոր այդ սահմանային շրջաններում մենք պիտի ավելացնենք։ Ես ինքս ծնունդով Տավուշի մարզից եմ, եւ ես գիտեմ, թե ինչքան դժվար է հավատացյալի համար, երբ որ թեմի առաջնորդը 100-ավոր կիլոմետրերի վրա Ստեփանավանից մինչև Իջևան, Շամշադին եւ ուրեմն Դիլիջան, այդ վիթխարի տարածքի մենք ունենք մի թեմ։ Իհարկե մենք պիտի կարողանանք հնարավորինս այն ակտիվությունը, անհնար է, ինչ որ աղանդավորներն են անում, աներեսորեն ուղղակի փորձելով մտնելով մեր տները, փորձելով մտնել մեր հոգիները, բայց պիտի մենք համարժեք պատասխանը կարողանանք տալ։ Առիթներ եղել են այս թեմայի շուրջ խոսելու մեր հոգևոր գործիչների հետ, հիմնական հարցը այն է, որ մենք չունենք հնարավոր թվով ուրեմն հոգևորականներ, որոնք կարող են համալրել։ Սուրբ գիրքը վերջին հաշվով իր այդ ամբողջ դրույթներով, դոգմաներով, որոնք կանոնիկ են, ուղղված է հենց հավատքին, այսինքն ուղղված է մարդու ներսին, նրա սրտին ու մտքին է ուղղված, եւ իմ կարծիքով մեր ժողովուրդը ավելի շատ հավատքի ժողովուրդ է, քան եկեղեցու։ Սա չեմ կարող ասել, թե դարերով ոնց է եկել եւ դարձել է արդեն մի որոշակի կանոն։ Ես նորից ուզում եմ վերել մեր հյուսային շրջանների ուրեմն փաստը։ Եթե մենք նայում ենք այս ամբողջ հյուսիսում, քանի մենք այսօր վանական համալիրներ ունենք հյուսարևելքում, մենք ունենք Հաղարծինը, մենք ունենք Գոշավանքը, մենք ունենք Մակարավանքը, Ճուխտակը,
մշկավանքը եւ այլն եւ այլն տասնյակ ուրեմն որոնք դարերով մեր միջնադարում չէ եղել մեր գրչության ու մեր հավատքի տներն են եղել բայց զարմանալի բան է ես մեծացել եմ նոյեմբերյանում ծնվել մեծացել եմ ես գիտեմ որ այս ժողովուրդը կորցրել է ավանդույթը եկեղեցի հաճախելու այդ աստծո տները այսօր դատարկ են եւ բայց դա չի նշանակում որ չկա հավատքը այսինքն մի տեսակ աստծո տնից տեղափոխվել է իր սեփական հոգու մեջ եւ ես կուզենայի հենց այդ ներդաշնակության մեջ տեսնել հավատքի եւ եկեղեցու միասնությունը այսինքն ժողովուրդը մի հատված հատկապես արարատյան դաշտում կարծես թե այդ խնդիրը չկա բայց մարզեր կան որտեղ պիտի ժողովուրդը իր հավատքը կարողանա զուգակշռի նաև աստծո տների եկեղեցիների հետ, որովհետև այս ծիսական պաշտամունքը, հենց որ որևէ ձեռնարկ դառնում է ծես, սրա շարունակականությունը շատ կարևոր է, եւ սրա ազդեցությունը մատաղ սերնդի վրա, որովհետև ծեսը արդեն մտնում է շատ հիմնավոր քո ժողովրդի մեջ, իսկ եկեղեցական ծիսակարգը, այն էլ մեր առաքելական եկեղեցու, շատ տպավորիչ է Եվ անգամ օտարազգին կամ այլադավանը չի կարող անտարբերացնել։ Ուրեմն մենք սա եւս մի միջոց է, որ մենք կարողանանք զուգորդել մեր հավատքի խնդիրը, մեր հավատքի տների ֆունկցիոնալ գործառույթի հետ։ Տասնամյակներ շարունակ մեր լեզվամտած ժողովրդի մեջ կա այդ շփոթը։ Մենք ասում ենք հոգևոր դաշտ եւ հասկանում ենք մշակույթի դաշտ։ Այսինքն այնքան են խառնվել հոգևոր դաշտը բնականաբար դա եկեղեցին է եւ հավատն է։ Բայց երբ որ մեր մոտ քանի որ ես սովետական շրջանում եկեղեցին դուրս դրվեց, եղան այդ խայտառակ ավերները, մեր մոտ հոգևոր ասելով սկսեց ընկալվել զուտ հոգեմտավորը դարձավ հոգևոր։ Բայց ըստ էության երկու կառույցն էլ աշխատում են նույն դաշտում, զբաղված են նույն գործունեությամբ եւ այն որ արարիչը արարելա, չէ, ստեղծագործությունը դա աստծո մենաշնորհն է։ Այսօր նաեւ ստեղծագործած մարդն է արարում, մշակույթի գործիչն է արարում։ Եվ այս արարումի ընդհանուր հիմքը վերում է նաեւ այս հոգևորի հոգեմտավորի մի ընդհանրական խնդիր, որտեղ երկուսն էլ գործ ունեն մարդու հոգու հետ, մարդու հոգու ազնվացման, վերացման, հարստացման հետ։ Եվ այս երկու նիստերի ինչ որ միտեղ մենք պիտի նաև դնենք պետությանը, որովհետև շատ կարևոր է նաև այդ քիչ առաջ մենք խոսեցինք, որ պետությունը եւ եկեղեցին տարբեր գործառույթներ ունեն, բայց մենք պիտի կարողանանք եկեղեցու հասարակական դերը նոր իրավիճակում կարողանանք նորովի գնահատել եւ տեսնել թե ինչ է կատարում այսօր մեր շուրջը այն երկրները որտեղ ապա քրիստոնեացման բուրըն գործընթաց է գնում որ ասենք միացյալ նահանգների Գերմանիան մենք տեսնում ենք թե քրիստոնեական արժեհամակարգը ինչպես է գլխի վար շրջում բարոյական արժեքները ինչպես են խեղաթյուրվում եւ մեր ժողովուրդը, որ փոքրաթիվ ժողովուրդ է, իրանք չունի, մեզ համար շատ ավելի ցավագին դա պիտի լինի։ Մենք պիտի, չնայած այսօր Եվրոմիությունը մեզ պարտադրում է կրոնական հավասարություն, չէ, այլադավանության հանդեպ հանդուրժողականություն, բայց մենք տեսնում ենք, որ շատ հարցերում մենք պիտի կարողանանք մեր ինքնատիպությունը պահելու համար զիջումների չգնալ, ինչքան էլ մեծ հաշվով իհարկե սկզբունքները շատ ժողովրդավարական են։ Մենք տեսնում ենք նաև Անգլիա, Մեծ Բրիտանիան այսօր անգլիկանական եկեղեցու համար ինչ մեծ միջոցներ եւ պետականորեն ինչ ուղղվածություն կա։ Իսպանիայում ինչպես են պետությունը օգնում, այսինքն մենք պիտի տարբեր, ուրեմն մեր այսօրվա համաշխարհային նորոգությունների մեջ գտնենք ճիշտ ճանապարհը, որովհետև իսկապես մենք այսօր կանգնած ենք շատ կարևոր այս հորձանուտի մեջ կարևոր հնարավոր կորուստների առաջ։ Յուրաքանչյուրիս կյանքում ավետարանը յուրաքանչյուր ավատացյալի
սեղանի գիրքն է եւ ես ծնվել մեծացել եմ մի միջավայրում որտեղ դպրոց եկեղեցին գյուղում կողբ գյուղում քանդեցին եւ կարծես թե այդ քարաշատ Հայաստանում հատկապես նոյեմբերյան վիզիտը այսինքն քարհանքերը 30-ական թվականներին այդ առատության պայմաններում եկեղեցու ուրեմն այդ սրբապղծությունը արվեց եկեղեցու քարերով դպրոց կառուցվեց այդ դպրոցում եմ ես մեծացել եւ միակ հիշատակը եկեղեցու զանգն էր մեր դպրոցական զանգը որ մեր մեջ ղողանջում էր իբրև այդ եկեղեցու վերհուշը տեսիլքը եւ ես երբ որ ծնվել եմ դե մեր մոտ եւ սովետի օրոք բացի ես արարատյան դաշտի այդ մերձեջ Էջմիածնի այդ մերձակայքից մկրտություն կնունք եւ այն այդ բոլոր հարցերը բացառվում էին բայց ի բարեբախտությունից ուրեմն ես 7 ամսական եմ եղել շրջիկ մի քահանա գաղտնի ինձ եւ եղբորս հաստորին մկրտել եւ ես կարծես թե այն ժամանակ երբ ես կարողացա առնչվել այս գրականության աստվածաշունչը կտակարանները եւ այլ ես մի տեսակ կարծես թե փորձեցի վարձահատույց լինել այն կորուստների համար որը այդ սովետական հեթանոսություն տարիներին կործել ես իմ երեխեքի համար եւ որ փոքր էին երեխաներիս համար մանկական ավետարանն էի կարդում այն ժամանակ արդեն լույս էր տես բայց մեր օրոք միակ եկեղեցական բանը գյուղում տատս էր որ առավոտ եւ իրիկում խաչակնքում էր եւ տերունական աղոթքը միայն այդ այսինքն ես եմ մեր բանը դաստիարակությունը կրոնական այլ չասեմ աթեիզմի եւ մյուսի խաչակրած արշավանքները եւ այս առումով իհարկե հավատացյալը նա չի որ պիտի ամենտեղ ճարը իր հավատի մասին ինձ համար այդ ամենը շատ ավելի ներքին իմ ներքին խնդիրն է իմ եւ ասո ասենք ներքին հաղորդակցության խնդիրը ես միշտ մեծ բավականությամբ մատենադարանում մեր այդ կտակարանները այդ ավետարանները այդ քանի 179 կարծեմ ծերագիր մենք ունենք այդ հրաշալի մանրանկարչական արվեստով միշտ այդ երկուղացությունը կա եւ ես շատ հատվածներ կա որ կարծում եմ իբրև գեղարվեստական գեղարվեստական գործ այդ վայելքը ունենալ Չգիտեմ բարեբախտություն է թե դժբախտություն հավանաբար բարեբախտություն է մեր բիզնեսմեններից շատերը ըստ վերային փողերով եւ այլն Ռուսաստաններից դրսերից գալիս են եւ իրենց գյուղերում աստուտներ են կառուցում, եկեղեցիներ են կառուցում եւ մի տեսակ իրանց ապաշխարանքի մի դրսեւորման ձևն է։ Ես կարծում եմ, որ դա լավ է, իհարկե աստուտնա դա պիտի խրախուսել, բայց պիտի նաեւ աստվածային ոգին լցվի այդ կառույցների մեջ։ Այս առումով ինձ համար այդ աստվածային ոգու այդ վեհացման, ինքնամաքրման խորհրդանիշը հրիպսիմ են։ Ինձ համար ձևի բովանդակության կատարյալ ներդաշնակությունը, երբ մարդ մտնում է հրիպսիմ է, կարծես թե մտնում է նարեկացին գո ձեռքը բռնած մտնում ես այդ Մատյանի այդ ամբողջ իր հրաշալի գաղափարախոսությամբ Մատյանի եւ կարծում եմ որ ոչ միայն ճարտարապետական առումով իբրև մեր միջնադարյան ճարտարապետական մտքի իսկապես կատարելություն գոհար այլ նաև իր ներքին կառուցվածքով որտեղ դու ուղղակի իսկապես այդ առնչակությունը զգում ես երբ հատկապես առիթներին են ճամփորդելու եւ տեսնում ես մեր նաև մյուս թևերը, որոնք պատմական ճակատագրի բերումով բողոքականները, այդտեղ ավետարանչականները, ուրեմն մեր երկու աթորանիստերը, ես կուզենայի գար տեսնենք ես մի օրվա այդ հրաշքը, երբ որ մեր եկեղեցիները կլինեն ներդաշնակ միասնական եւ ձեռք-ձեռքի միասնաբար ազգային շահը, ազգային գերխնդիրը դարձնելով իրենց հիմնական գործնեության առանցքը
կարողանան այս ժողովրդին իսկապես առաջնորդել, որովհետև իշխանավորները կգան ու կանցնեն, որովհետև պետականությունը այս տարածքի կամ ավելի մեծ տարածքի վրա պիտի մենք շարունակենք, բայց հոգևորը, եկեղեցու դերը անփոխարինելի է, եւ այստեղ շատ կարեւոր է նաեւ հոգևոր հովի կերպարը։ Ես կուզենայի, որովհետև քիչ առաջ խոսում էինք քարոշչության մասին, բայց կարևորը թե ինչ կերպարով է տեսնում մեր ժողովուրդը իր եկեղեցու սպասավորներին։ Եվ ես ամեն անգամ, եթե որևէ ծախավեր ինչ-որ մի բան եմ լսում, շատ ծանր դա տանել, որովհետև մի ապիկար եկեղեցականը կարող է շատ մեծ հակադարձություն առաջ բերել։ Կարծում եմ, որ այս ամենի միասնականության մեջ ժողովրդի, եկեղեցու, եկեղեցի սպասավորի, պետության եւ ազգային խնդիրների այս շաղախի մեջ էլ ես ուզում եմ տեսնել մեր հավատի տան, մեր եկեղեցու վաղվա օրը։